Զահա կամ Սուրբ Գրիգոր Լուսավորչի ճգնարան։ Գտնվում է Սառնախտուր գյուղի հյուսիսային ծայրի շարի մեջ։ Պաշտոնական անվանումը Ազնվաջուր։ Ենթադրելի է, որ Զահա քարայրի բարից առաջացել է սրբավայրի Զահա անվանումը։ Ըստ ժողովրդի մեջ տարածված զրույցների Սուրբ Գրիգոր Լուսավորչն այստեղ է ճգնել։ Ստավայրը ներքուս հյուրնամաս է, մուտքից բացվում է աղոթասրահը, որի աջ մշտադրահոս ջրավազան, որտեղից ոչ միայն ջուր է խմում, այլև հիվանդները լողանում են։ Հիմնական սրահից ծախակողմյան սրահ կա, որը ստավանդիկների սրբի նշխալ նամփոփով սրբատարի հյուրնամաս է։ Իսկ նշխարների վրա թիշատակի քար է դրված։ Սրբավայրի ներքում կան երկու հարևի հասնող սրբապատկերներ՝ մաշխարհեր և եկեղեցիների մարագերներ, հոգևոր բնույթի ուսուցիչներ, որոնք ուխտավորների կողմից ձեռվել են տարբեր ժամանակներում, իսկ կան նաև ուխտավորներ և կանգնակ։ Սառնախտությունները Սուրբ Գրիգոր Լուսավորչի սրբավայրի մասին հետաքրքիր ավանդազրույցներ են պատմում, որոնք փոխանցվել են սերնդե սերնդի։ Ըստ ավանդազրույցների, ճտտ արքայի հալածանքներից հետո Սուրբ Գրիգոր Լուսավորչն այստեղ է պատկանել։ Ոմանք ասում են, որ ճտտ արքայի դժվարությունից հետո Սուրբը եկել է այստեղ։ Զախայի գյուղի քրերի օգնությանն են դիմում նաև անձնավար կանայք, հավատում են, որ սրբին ի սրտե ուղված խնդրանքը կատարվում է։